Արհեստական բանականությունը շատ լավ բան է, բայց մի քանի մանրամասներ։ Այն մարդիկ, ովքեր նոր են մտնում առհասարակ IT ոլորտ, դա կլինի դիզայն, ծրագրավորում, կապ չունի ցանկացած մասնագիտություն IT ոլորտի։ Խորհուրդ չի տրվում սկսնակներին օգտվել արհեստական բանականությունով ծրագրերից, հա, որովհետև իրանք ձեր տեղը անում են, իրանք ձեր տեղը ամեն ինչ որոշում են, իրանք ձեր տեղը մտածում են ու ստացվում է դուք ընդամենը զբաղվում եք copy paste-ով։ Բայց միշտ հիշեք, գիտելիքն է, որ անգնահատելի բան է այս կյանքում, որը ոչ ինտերնետի հետ կապ ունի, ոչ հեռախոսի, ոչ համակարգչի։ Իսկ ցանկացած օր ու ժամ մենք կարանք մնանք առանց ինտերնետ, առանց հեռախոս, առանց համակարգիչ։ Եղեք խելացի եւ ինքներդ աշխատեք ձեր վրա։ Սկզբում դառեք մասնագետ եւ այո, ինչու ոչ, տարիներ անց, ժամանակներ անց արդեն փորձեք օգտվել ավելի ձեր գործը հեշտացնող ծրագրերից, բայց ի սկզբանե սովորեք, ստացեք գիտելիքը եւ վերջապես հիշեք մի բան, ինտերնետը ցանկացած արհեստական բանականությունով աշխատող կամ առհասարակ ցանկացած ծրագիր, երբ որ մեզ տալիս է ինչ-որ ինֆորմացիա, նաև պետք է ունենալ խելք, գիտելիք որոշելու համար։ Լավ ինֆորմացիա, վատն է, թերի է, թե կատարյալ է, թե ոնց։ Այնպես որ առաջնային մենք ինքներս ենք մեր համար առաջինը, որ պետք է ինքներս մեր վրա աշխատենք։